Բոլորիս Տերը օրհնի, փառք Աստծուն։ Այսօրվա ձեզ հետ կիսվելիք թեման այսպես են վերնագրել՝ Աստծո փրկության տապանը։ Իհարկե, բնական է, երբ որ խոսում ենք տապանի մասին, մենք Սուրբ Գիրքին տեղյակ մարդիկ եւ ընդհանրապես անմիջապես մեր միտքը գնում է բնական է տապանի հետ կապված պատմության վրա, որ կոչվում է Նոյան, չէ՞, տապան։ Ինչի է դեր կապված դա, ես հիշեցնեմ, փաստացի Աստված որոշեց, եկավ իրավիճակ, ժամանակ, որ Աստված որոշեց ամբողջությամբ բնաջին ջանել, դատարկել երկիրը, թողնել մի փոքր քանակությամբ մարդիկ, 8 հոգի, կենդանիներից էլ, ասենց ասած, համապատասխան քանակությամբ, և ոնց որ նորից վերսկսել մարդկությունը այդ սկզբից, այդ քանակով, այդ դրանցից։ Եվ ի՞նչն էր պատճառը։ Իհարկե մենք գիտենք, Աստված ընդհանրապես մարդասեր է ու շատ է սիրում մարդուն։ Իր սերը իրոք հավիտենական ու անսահման մեծ սեր է, դա ինքը ապացուցել է նրանով, շատ ենք խոսացել, բայց դա իրականություն է։ Ես հավատում եմ, որ Աստված, ասենց ասեմ, իր անձն է տվել ինձ համար։ Աստված իր որդուն տվեց մեզ համար, որդին Աստված էր, և Աստված ինքը մարդացավ, իջավ աշխարհ լոգ սրա համար, որ մենք չկորչենք, որ մենք հավիտենական տանջանք չգնանք, որ մենք փրկվենք մեղքի պահանջից, դատաստանից, պատժից։ Աստված իր վրա առավ, Քրիստոսը ինքը սա քաշեց։ Սա մեր համար գերագույն ապացույց պետք է լինի, որ Աստված շատ շատ է սիրում, այն չափ, որ անգամ ինքը հուժարում է իր վրա կրի այդ փոքր բան չէր, մի փոքր վնաս ու տուշ չէր, մեծ տանջանքը, մենակ մենք ազատվենք այդ տանջանքից, այո։ Սա նաև հասկաս մեզ ապացույց դառնալով, նաև մեզ, ոնց որ ասած, սարա մեջը հաստատում, որ Աստված այդպես չի, որ շատ արագ կարող է ազատվել մարդուց, դատաստան անելով, ոնց ասած, հարվածներ բերելով։ Չէ, Տերը ողորմած է, երկայնամիտ է, Տերը համբերատար է, իր սերը այդ բաների մեջ տանում է իրեն, որ նա եթե հասել է նրան օրինակի համար, որ երկրի վրա պիտի մարդուն բնաջին ջանի և թողնի մի քանիսին, և դրանցից նոր մարդկության սկիզբ տա, նշանակում է իրոք դրա էլ դրանից ենկոմ իրավիճակ չկա, էլ այսպես ասեմ, դա մի ծայրահեղ վիճակա, որից ենկոմ իմաստ չունի, որ Աստված այլ քայլ կատարի։ Հասկանալ է, որ հասել է եթե այդ պահը, որ մս Աստված ինչ որ կարող էր իրենից կախված, որ պիտի աներ, որ չհաստեր այդ իրավիճակին, արել է, բայց մարդը մերժել է Աստծո այդ ամեն մեկնած ձեռքը։ Եվ ընդհանրապես ինչ ենք տեսնում, ասենք, Տերը համաշխարային, գլոբալ մասշտաբով, համամարդկային, ասենց, այո, դատաստանները, դատաստան է արել և դատաստաններ ունի անելու, այսպես է։ Հենց ամբողջ մարդկության վրա եղավ այդ դատաստանն ու պատիժը, կարելի ասել, այդ հարվածը ջրհեղեղով, մենք գիտենք, բայց նորից եմ ասում, Տերը ոչ ուշանում է, ոչ էլ շուտ է մի բան անում, Աստված ամեն բան իր ժամանակին է անում և կարիքից ելնելով, այսինքն այդ պահին այդ է կարիքը, այդ պահին դա է պահանջը, և Տերը իրականացնում է այդ պահանջը իր սրբությունով։ Եվ եթե ուշադրություն դարձնենք այդ պատմությունը, կտեսնենք, որ նկարագիրն էլ այդ ժամանակվա մարդկության այնպիսին է, որ իրոք, եթե Աստված ասում է, էլ իմ աշ չունի այս մարդկությունը ընթացք ու շարունակություն ունեն այս վիճակով, իրոք տեսնում է հենց այդ իրավիճակի մեջ էր այդ մարդկությունը, իր այդ մարդկության անկումը խորն էր և կատարյալ, և սպասել, համբերել, որ մի բան փոփոխվի, չէր փոխվելու։ Եվ ինչ է նկարագրում, ասենք պատճառները ներկայացված է ծննդոց գրքում, թե ինչու Տերը դիմեց այդ քայլի, ինչու որոշեց, որ մարդկությանը պիտի վերացնի ժամանակվա ջրհեղեղով և Նոյից, նրա սերունդից նոր սկիզբ դիտրվի։ Նախ տեսնում ենք, ներկայացվում է և հոգևոր մասան, ասենք հոգևորներին, որ նրանք անկում ապրեցին,
Եվ հերացան Աստծուն, ապականվեցին։ Եվ ներկայացումը աշխարհի խորը ապականված լինելը, կարելի ասել կատարյալ ապականված լինելը, հենց այդ ժամանակ էլ։ Եթե ուշադրություն եք դարձել, ծննդոց 6-րդ գլուխից է սկսում պատմությունը այդ ջրհեղեղի հետ կապված, և դրան նախորդող դեպքերը, ասում է մեկից, եթե ծննդոց մեկից կարդա մինչև 4-րդ գլուխ, կներեք 4-րդ խոսք, ասում է, և եղավ, երբ որ մարդիկ սկսեցին շատանալ երկրի վրա, և աղջկերք ծնեցին իրենց, Աստծո որդիքը տեսնելով մարդկանց աղջկերանցը, որ գեղեցիկ էին, ամեն իրենց հավանածներից իրենց համար կանայք էին առնում, և Տեր ասաց. Իմ հոգին մարդի վրա միշտ չմնա, այն պատճառով, որ նա մարմին է, այլ նրա օրերը 120 տարի լինեն, և հսկաներ կային այն օրերը երկրի վրա, և այնուհետև էլ, որ բոլոր Աստծո որդիքը մարդկանց աղջկերանց մոտ էին մտնում, և նրանք նրանց համար ծնում էին, սրանք այն զորավորներն էին, որ վաղուց անվանի մարդիկ էին. Եվ ասում է Տերը տեսավ, որ շատացել են, շարունակեմ հինգից, մարդկանց չարությունը երկրի վրա, և նրանց սրտի խորտները, բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Նախ հետաքրքիր, նախ հենց սկզբից էլ, ասենք օրինակ, աշխարհի վիճակը չնկարագրվեց, այլ հոգևորների այդ ժամանակվա Աստծո որդիների վիճակը, ինչ արեցին, ինչ կատարվեց։ Իհարկե, այստեղ պարզ հստակ ասում է, սրանք մարդիկ էին, զորավոր մարդիկ, բնական է, Աստծո խոսքը, երբ որ մարդուն զորավոր է ներկայացնում, իր չափանիշների մեջ է ներկայացնում, ոչ թե շատ սենց մուսկուլոտ, այսպես ասած, աժդահակ, նենց շատ ծանրություններ տանող, բարձրացնող բան չէ, զորավոր, բնական է, հավատքով զորավոր մարդիկ են սրանք, հայտնի մարդիկ, ասում է, որ ճանաչված էին նրանք որպես Աստծո մարդ։ Եվ ինչպես Սուրբ գիրքն է ասում, որ ասում է, որ նա քրիստոնյայի համար չէ, Աստծո մարդու համար, ասում է, դուք եք աշխարհի լույսը, չէ, և դուք եք աշխարհի ինչ է, աղը։ Այսինքն, եթե աշխարհը համովանում է և աշխարհը լուսավորվում է, դա Աստծո մարդկանց կյանքով է, պահվածքով է, դրվածքով է, գործերով է, որ այդ համն ու հոտը գալիս է, այսպես է։ Եվ նրանք, ովքեր պիտի լույս լինեին աշխարհի համար, և այդ լավ իմացեք, այդ լույսով է, որ այո, ազդվում է միջավայրը, այդ լույսն է, որ լույսի մեջ է պահում շատ բաներ, այդ լույսն է, որ այդ աղն է, որ շատ բաներ չի թողնում, շատ նեխի, շատ շուտ նեխի փչանա, թամապես աղ այդ հատկություն ունի, չէ, նաև չի թողնում, որ նեխի։ Աստված աշխարհի մեջ լույս ու աղ է դրել, որպեսզի նրանց միջոցով խավարը թանձր չլնի, խավարը ասենց ասած չնստի, չկլանի, ինչ ասեմ, ամբողջությամբ իր իշխանությունը խավարին չլնի, այլ լույսը ցրի այդ խավարին, աշխարհի միջի խավարին, հասկանում եք, կամ այդ աշխարհը չնեխի, չփտի, գարշահոտություն չունենա, այդ աղը պահի այդ աշխարհին, բայց երբ որ աղը իր դերում չի կորցրել իր համը, Եվ լույսն էլ իրա լույս տալու մեջ չի, խավարել է, հենց ինքն է խավարել, ինքը պետք է լույս տվող լիներ, ինքը խավարում է, այն աշխարհը խավարի մեջ կկորի էլի։ Այսինքն, հեշտ պատահական չի, որ հենց սկզբից չի նկարագրում, աշխարհը վատն էր, մարդիկ վատն էին, Աստծո որդիները ապականվեցին, Աստծո որդիները կատարեցին քայլեր, որը պատճառ դարավ, որ Աստված խոսի այս բանը, որ նայում ենք, ասում է հենց այդ բաներից հետո, և Տերը տեսավ, որ նախ երրորդ խոսքից ասում է, և անջապես խոսում էր Աստծո որդների մասին, երրորդ խոսքից ասում է, իմ հոգին մարդի վրա չմնա, այլ նա որ մարմին է, այլ նրա օրերը 120 տարի ելնի։ Հինգերորդ խոսքում ասում է, Տերը ասեց, չարացել են մարդիկ, պիտի զղջացել են, որ մարդը ստեղծել, պիտի կործանեմ։ Այսինքն, երբ որ այո, արդեն տիրոջ մարդիկ էին, Աստծո մարդիկ էին, աշխարհի հետ լուծվում, ձուլվում, նրա խավարը անցնում էր նրանց մեջ, և նրանք կորցնում էր իրենց համն ու լույսը, աշխարհը առավել ևս էր փչանում, ապականվում ու խավարի մեջ թաղվում։ Եվ այստեղ տեսնում ենք իրոք, ինչպես նկարագրվեց, Աստծո որդիները հենց կարելի ասել քայլեր կատարեցին, որ դարձավ պատճառ, որ նրանք կորցրեցին իրենց դիրքը, փառքը, լույսը համար։
Եթե այդպես չլիներ, ուշադրություն դարձրեք, չէ լինի այս խոսքը, որ Նոին եղավ. Նոյ, ես քեզ արդար գտա աշխարի մեջ իմ առաջին. Այդ խոսքը կհնչեր շատ շատերին, ուտև Աստված ճիշտ վկայող Աստված է. Աստված Հիսուս Քրիստոսը հավատարիմ վկայ է, այդպես է գրված, չէ՞, ճշմարիտ եւ հավատարիմ վկայ, այսինքն այն ինչ որ կա, դա էլ ասում է. Հնարավոր չէ էլի արդարներ գտնվեր, եւ այդ արդարները գնային կորեին ջրհեղեղով. Մնաց մի հատ Նոյ, սկիրան տանիքն էլ չէր, չի ասում դուք եւ քո ընտանիքը, ասում դու Նոյ, բայց քո խաթր քո ընտանիքին պիտի ողորմեմ. Պատկերացնում եք ամբողջ մարդկությունից մի հատ Նոյ. Լսեք ոնց էր ապականվել հոգևոր աշխարհը, լսենք նայենք. Աստծո մարդ կոչվածները, որոնք ասում են զորավոր մարդիկ էին, հսկաներ, այտենց է նկարագրվում, հզոր իրանց գործերով, կյանքով Աստծո հետ լինելով, Աստծո փառք էր երևաց նրանց վրա, դրա համար այդպիսի վկայություն է տրվում եւ այդպիսի ձևով նկարագրվում է նրանց Սուրբ Գիրքը. Բայց դարան նրան, որ հասավ նրան, հասան նրան, որ Աստված նրանց կործանեց բոլորի հետ միասին. Շարունակ նա կործրեցին, էսի պարզ է. Միթե Աստված արդարին ամբարիշտի հետ միասին կխառնի ու կկործանի, դες բան կարա լինի, չէ, դες բան չկա. Եվ հետո շարունակության մեջ աշխարհի ապականությունն է ներկայացնում, տեսեք, 5-րդ խոսքից հետո ասում է, եւ Տերը տեսա, որ շատանցել է մարդկանց չարությունը, արդեն ընդհանուր երկրի վրա, նրանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները չարեին ամեն օր, տեսնում եք ոնց է նկարագրում, ինչ սրտի խորհուրդ էլ անցներ, իրանց մտրով միտքը անցներ, այսինքն այնքան էր իրանց սիրտը ապականված, փչացած, որ մի հատ ոչ մի լավ խորհուրդ չկար, բոլոր խորհուրդները չարեին ու ամեն օր էր այդ բանը. Հետո շարունակության մեջ էլի, որ ասում է, եւ Տերը այն ժամանակ Տերը զղջաց երկրի վրա, որ մարդ ստեղծեց իր սրտի մեջ տրտմեց, եւ Տերը ասեց, երկրից երեսից ջնջեմ մարդը, որ ստեղծեցի, մարդից մինչեւ արանցուն, մինչեւ սողուն եւ մինչեւ երկնքի թռչունը, որովհետեւ զղջում են, որ նրան ստեղծեցի, այսինքն դա չարություն այն աշճաներ, որ վերջացավ, իմ աշճուն էր, կամ 11-րդ խոսքը կարդամ ձեզ համար, որ ասում է, եւ Աստծո առաջին եւ երկիրը ապականվեցավ Աստծո առաջին, եւ երկիրը անօրինությամբ լցվեցավ, այսինքն լցված էր, սրանք ցույց է տալիս մեղքի կատարելության աշճանը, սահմանն է ցույց տալիս, ասենք ապականության, կամ 12-ս ասում է, եւ Աստված տեսավ երկիրը, եւ ահա ապականված էր, որովհետեւ ամեն մարմին իր ճանապարհը ապականել էր երկրի վրա, ամեն մարմին, ամեն մարդ, այսինքն նկատի ունի. Այս խոսքերը հենց այնպիսի խոսքեր չեն, ժողովուրդ ջան. Սրանք ոչ թե աշկաչապով ասված խոսքեր են, սրանք բացարձակ ճշմարտություններ են. Ոչ թե այս մեծամասնության մասն էր խոսում, ասում ամեն մարմին. Իհարկե վերևում ասում Նոյը, դրանք ճիշտ չկարտացի, կատարյալ արդար էր դարում եւ Աստծո հետ էր վարում եւ Աստված, ասենք, Նոյին չէր խառնում դրանց հետ, երբ որ ներկայացում էր. Հետո նորից կարդանք 13-ում, ասում եւ Աստված ասեց Նոյին, բոլոր մարմնի վերջը եկել է իմ առաջին, որովհետև երկիրը նրանց պատճառով անիրավությամբ լցված է, եւ ահա ես նրանց պիտի փչացնեմ երկրի հետ. Այսինքն տեսնում եք, անիրավությամբ լցված երկիր. Տեսակ ինչ բարեր օգտագործվեց, այսինքն իրոք կատարելության գագաթնակ է դեր ասել. Էլ փոխվելու բան չկար, ոնց որ ասած, սпасելու բան չկա, իմաց չկար. Եվ Տերը, գուցե հենց այս ճանապարհները իրանց համար նրանք դրե այդ մարդիկ, ինչպես ասած ամեն մարմին իր համար ապականության ճանապարհը, որ սերունդներն էլ ճանապարհով պիտի գնան եւ նույն պղծությունն ապականությունը պիտի լիներ։ Եվ լավ հիշեք նաեւ, որ Աստված, այո, մինչեւ որ վերջնականապես ոնց որ ասած այդ իրավիճակը չհասունանա, գործ չի անի, չի դատի, Հայաստան այդպիսի մարդկային, համատեզիրական ասեմ, սենց ամբողջ աշխարհի մակարդակով այդ գործը չի անի։ Թեկուզ հիշեք բանը, ասենք մեզ մեկ ուրիշ օրինակ տվեց, չէ՞, Սոդոմ Գոմորի հետ կապված։ Այնտեղ ինչ էր ասում, 5 արդարը լինի, ինչ պիտի անեմ, պիտի խնայեմ։ Գիտեք, ստեղ չէր այդ նույն մտքի Տերը, նույնն է Տերը։ Չեղավ, չկար։ Կամ ասում էր ինչ, գնամ, համոզվեմ, որ իրոք այդ իրավիճակն է տերում և դատեմ, այսինքն առանց համոզվելու նենց աշկաչափով Տերը բան չի անում։
Եվ տեսնում ենք փաստորեն եւ այդ ժամանակվա Աստծո մարդիկ եւ աշխարհը խիստ ապականված վիճակի մեջ էին։ Եվ Տերը դա տարեց, գիտեք։ Տիրոջ դատաստանից բրծավ մենակ արդար Նոյը իր ընտանիքով, նաեւ այն կենթանիները, կենթանական աշխարհից, որոնք այդ տապանի մեջ վերցվել են։ Եվ փրկվեց Նոյը այն ճանապարով եւ այն միջոցով, որ Աստված տվեց։ Այսինքն Աստծո տված էլի միջոցը Նոյին փրկություն եղավ, այդ եղած դատաստանից ու պատճից։ Ինչի ինքը ստացավ, ձեռք բերեց, ունեցավ այդ միջոցը, որովհետև ինքը Աստծո հետ էր, հավատարիմ գտնվեց։ Մենք նայում ենք, որ այս բանը, այս ասենք, այս որ կատարվեց, մարգարեական, ճիշտ է, իրականություն է, դա եղել է, բայց նաև դա իրեն մեջ ունի մարգարեություն, այսինքն մենք սրանով ճանաչողություն ենք ձեռք բերում, Աստված երբ է այդպիսի գործ կատարում համայն մարդկության հետ կապված։ Կատարում է, հասկացանք, այն ժամանակ, երբ որ մեղքը կատարելությանը հասնում աշխարհի մեջ։ Երբ որ համ հոգևոր աշխարհն է ապականվում, լույսը լույս չի տալիս, աղը համ չի տալիս։ Եվ երբ որ աշխարհն էլ բնականը արդեն որ չունի լույս, չունի համ տվող տեղ, ինքը փչանում ապակամը վերին աշջան։ Եվ հետաքրքիր է, որ մենք գիտենք նաև Աստված խոսել է, որ էլի տենց բան պիտի անի։ Եվ դա անելու է, օրինակ, Քրիստոսի երկրորդ գալուստով։ Սուրբ գիրքը, որ նկարագրում է երկրի իրավիճակը, տեսնում ես, երկրի իրավիճակը հենց, այսպես ասեմ, ավելի ճիշտ երկրին հասած պատուհաններից հետո եղած այդ մարդկանց մնացած քանակությունը, եթե նայենք, դատարկված վիճակի նման է նկարագրում։ Օրինակ, եթե հիշեցնեմ ձեզ մի քանի տեղի, Եսայի մարգարեության 24-րդ գլուխը, Եսային, որ նկարագրում է, մարգարեն նկարագրում է Աստծոց հայտնություն առաջ, 1-ից 4-ում և 6-ում այսպես է խոսում, ասում, ահա Տերը դատարկելու է երկիրը և նրան քարուքանդ է անելու։ Տեսեք ինչ ասում, ահա Տերը դատարկելու է երկիրը, իհարկե դատարկելու է մարդկանցից, նրա բնակիչներից, նրա հիմնական տերերից, ինչ ասած, ահա Տերը դատարկելու է երկիրը և նրան քարուքանդ է անելու, և փոխելու է նրա կերպարանքը և ցրելու է նրա բնակիչներին։ Այսինքն անգամ կերպարանքն է երկրի փոխելու։ Կերպարանք հետ են քարտեզն էլի, որ մենք նայում ենք ստեղ սար, ընդեղ ձոր, ընդեղ լիճ, ընդեղ ասենք եսի մինչ հովիտ, փոխվելու այդ լրիվ, ուրիշ կերպարանք ա ստանալու, այսինքն ահավոր շարժ ա լինելու, ահավոր փոփոխություն, հարվածներից ահավոր բան ա կատարվելու։ Եվ ասում ա, ինչպես որ, և կլինի ինչպես որ ժողովրդին, նույնպես քահանային, ինչպես ծառային, այնպես էլ նրա տիրոջը, այսինքն ոչ մեկ չեն պրծնի։ Ինչպես աղախնին, այնպես էլ նրա տիկնոջը, ինչպես ծախոառնողին, այնպես էլ ծախողին, ինչպես փող տվողին, այնպես էլ փոխառնողին, ինչպես պարտատիրոջը, այնպես էլ պարտականին։ Երկիրը դատարկվելու, դատարկ է լինելու, նորից կրկնես, դատարկվելու, դատարկ է լինելու, և կողոպտվելով կողոպուտ է դառնալու, որովհետև Տերն է խոսել այս խոսքը, Տերը որոշել է, Տերը խոսել է, վերջ, պիտի կատարվի։ Բայց իհարկե ասենք, և 6-րդ խոսքը կարդամ, դրա համար անեսքը թափել է երկիրը, դրա համար անեսքը թափել է երկիրը, և բնակիչները նրանով պատիժ կրեցին, այս պատճառով երկի բնակիչները այրվեցան և շատ քիչ մարդ մնացին։ Անգամ ուրիշտեղ նկարագրում է, այս նույն հատվածի տակ, որ ցածրերում կարդանք, ոնց որ այգեկութ անեն, այսինքն քաղեն խաղողը, մի քանի հատ ստեղ ընդեղ մնա էլի։ Երկրի բնակցությունը այսպես են, այսինքն նորից այս ամբողջ երկրի մակարդակով է կատարվել, ինչպես որ Նոյան ջրհեղեղը կատարվեց, Նոյի ժամանակ ջրհեղեղը, նմանապես այսպես, սա արդեն ոչ թե ջրհեղով ալնելով, որտեղ գիտենք, Աստված երթվեց, չէ, ուխտ արեց ավելի շուտ, ուխտ կապեց, որ ջրհեղով այլևս ստեզ բան չի անի, բայց հիմա ուրիշ ձև անելու, հարվածներով, դատաստաններով, պատիժներով, Քրիստոսի գալուստով դա պետք է իրականանա, երկրորդ գալուստով։ Եվ պատճառը էլի նույնն է, այսինքն նորից մեղքը, ընդ որում կատարյալի հասած մեղքը։ Եվ Սուրբ գիրքում բազմաթիվ տեղեր Քրիստոսի գալուստից առաջ նկարագիրը, որ ներկայացնում է երկրի բնակչության և հոգևոր աշխարհի, այսպես ասած, Աստծո մարդկանց, Աստծո ժողովրդի, տենում ես, այո, տարբեր ձևերով, օրինակ, համար Աստծո ժողովրդի
այդ ուրանալը, թողելը տիրոջը եւ այլն ներկայացնում է։ Ուխտազանցություն, Աստծո ժողովրդի բազուկը կոտրվեց, սրբարանը ապականվեց, չէ՞, հիշում եք այդպիսի բաներ, որ ասում է։ Եվ գիտենք, որ այո, այդպես է լինել, կամ Թեսաղոնիկեցիս երկրորդ թղթում գիտեք, ներկայացնում է, որ այն աշխարհ պիտի ապականվեն այդ ժողովուրդը, Աստծո ժողովուրդ, հասկանում եք, որ Աստծո տաճարերը տեղ Աստված պիտի բնակվեր, եւ Աստված պիտի երկրպագի, մեկ ասում է, տաճարում պիտի նստի այդ անիրավության մարդը, չէ՞, ապստամբության որդին, կորուստի որդին, այսինքն հակաքրիստոսը ները, եւ պիտի ընդունվի տաճարում, աշտվի, այսինքն նա պիտի կարողանա հասնի նրան, որ ղեկավարի եկեղեցիներ կոչվածները, որոնք Քրիստոսի եկեղեցիներ են։ Դանիելում այսպես ասում, մշտնջենական զոհը, չէ, պիտի վերառնի եւ ավերող պղծությունը դնի, այսինքն պղծություն, որ եթե որևէ մեկը դրանով պղծվի, այլ ետ գալ, մաքրվել, սրբելու հնարավորություն չի ունենալու, ավերող պղծություն։ Այսինքն սա այո, այսինքն կատարելության հասած մեղք հոգևորների մեջ, աշխարի մեջ, կներեք, քրիստոնյաների մեջ։ Պողոս առաքյալը եւ շատ տեղերում ագրված, գիտեք, հայտնության թղթում դա նկարագրված, որ այդպես պիտի լինի։ Դանիելի մարգարության 7-րդ գլխից մինչև 11-րդ գլուխ կարդացեք, նույնպես նկարագրված է, որ սրբարանը պիտի կործանվի, Աստծո սրբարանը կործանվելու է, ասում է։ Եվ այլ եւ այլ, կամ հենց Պողոս առաքյալը, երբ որ խոսում է, նկարագրում է աշխարհի վիճակը եւ հոգեվոր հոգեվորների վիճակը, Տիմոթեոս թղթում, օրինակ Տիմոթեոսին ուղված նամակում նորից հենց այդպես ներկայացնում է, ասում է 3-րդ գլուխ, 2-րդ Տիմոթեոս, 3-րդ գլուխ առաջի խոսքից, եթե կարդանք, 1-5 ասում է. Սա գիտեցիր, որ հետին ժամանակներում չար ժամանակներ կգան, որտեղ մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայիչ, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգույթ, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, ամբարասեր, մատնիչ, հանդուգն, գոռոզ։ Այս կամը նկարագրվեց ընդհանուր մարդկությունը, բայց հոգևոր, այսպես ասած, կողմն էլ է նկարագրում, քրիստոնյաների, այսպես հողատացյալ կոչվածները, ինչպիսին կլինեն շատերը, շատ շատերը, որտեղ դրանք, որ խոսում է բանա տիրոջ հոգին այս ձևով, սա նշանակում է, սա մի, այսպես ասած, գերակշռող մի բան է, ոչ թե մի փոքր մասա, որ բոլոր ժամանակներում էլ կան, էլի չէ։ Ասում է, որ աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը ուրացել են, չէ։ Ասում է, ավելի ցանկասեր, քան աստվածասեր, որ աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը ուրացել են, նրանցից էլ ետ քաշվի։ Նույնպես Պողոսը Տիմոթեոսի ես նամակում մեկ ուրիշ տեղ ասում է, որ ճշմարտությանը չեն համբերի եւ իրենց ականջին հաճելի վարդապետներ կդիզեն, մեկ ուրիշ տեղ ասում է, բան դևերի վարդապետությանը կհետևեն։ Այո, այսպիսի ապականություն է լինելու։ Եվ ապականություն աշխարի մեջ, որովհետև այդ մշտնջենական բանը, ասենք, ավերածի պղծությունը, մենակ ավերածի պղծությունը, մենակ մշտնջենական զոհի տեղը չի դրվում, ավերածի պղծությունը ընդհանուր աշխարհում է դրվում, նաև եկեղեցի կմտնի, բայց եկեղեցին խափանում էր նրանով, խափանում, արգելում էր նրանով, որ մշտնջենական զոհ կար, այդ մշտնջենական զոհը, որ Քրիստոսն է, Քրիստոսով այդ ավետարանն է, արգելում էր, որպեսի, ասենց ասած, չարի իշխանություն մտնի տիրոջ եկեղեցի, տիրոջ թագավորությունն էր այնտեղ, բայց հենց մշտնջենական զոհ անում է, նաև ավերածի պղծությունը եկեղեցի էլ է մտնում, աշխարհի մեջ մտած, նաև եկավ եկեղեցի, ասում է, այն տեղում, որ ինչ արժան չէր։ Եվ ավերածի պղծություն, այո, նորից աշխարհի մեջ շնանակում է, մարդիկ այն մեղքերի, այն չարությունների մեջ կգտնվեն, որ իրենց կավիրի, այսինքն հասնում է, կհասնեն իրավիճակին, որ նրանց համար ապաշխարության տեղ չի մնա։ Պատահական չի, Պետրոս առաքյալը, երբ որ գրում է վերջի ժամանակների տիրոջ գալուստից առաջ եղած իրավիճակներից, 2-րդ Պետրոս 3:9-ում, որ ասում է, շատերը ծաղրում են, ասում են, ուր է տիրոջ գալուստը, ասում է, Տերը չի ուշանա, Տերը կգա, ուղղակի խի է, որ ասենք, դեռ չի եկել, չի գալիս, ասում է, Տերը, այսպես է, երկայնամիտ է, համբերում է,
որ շատերը փրկվեն։ Այսինքն սա ինչ է նշանակում, քանի դեռ փրկության հնարավորությունը կա, Տերը նրանց համար հետ է գցում իր գալուստը, որ սրանք էլ փրկվեն։ Եթե անընդհատ այդ փրկության հնարավորությունը լինի երկրի վրա, նշանակում է Տերը անընդհատ էլ չի գալու հետ անգնելու, տենց է դուս գալու։ Այսինքն հասկանում ես, եթե Տերը եկավ, նշանակում է եկավ մի ժամանակաշրջան, մի ժամանակահատված, որ այլ փրկության հնարավորություն չկար։ Այսինքն ոչ թե բաներ, այլ անենց էր ապականել, ոնց որ Նոյի ժամանակ ասում, իրանց ճանապարհները անենց են ապականելու, որ իրանք էլ լինեն, իրանց սերունդներն են, սերունդների սերունդներն էլ այդ ճանապարհներով, ասենց աններելի մեղքերով ապրելելու կորուստ են ենթալու, հա, էլ բան չի լինելու, փրկության հնարավորություն չի լինելու, փրկություն չի լինելու։ Այդ ժամանակ Տերը կգա եւ իր գործը կկատարի։ Եվ իր գործը նկարագրված է արդեն թղթերում, նամակներում, հայտնության մեջ, Եսայի մարգարության մեջ կարդացինք, Տերը պիտի նորից համատարած համամարդկային հարվածներ, դատաստաններ արի երկրի վրա, եւ երկիրը դատարկվելու է։ Չի մնալու, չենք ասում, մնում է 8 հոգի, չէ, հաստատ մի քիչ ավելի շատ է մնում, բայց էլի մեծ հարվածներ, մեծ կորուստ բան, ասենք, զոհեր եւ ասենք մի փոքր հատված պիտի փրկվի։ Այսպես է։ Այսինքն նորից պատճառը նույնն է, որ տեսնում ենք, հասունացած, կատարելության հասած մեղք աշխարի մեջ, հոգևոր աշխարի մեջ եւ ասենք բանի մեջ, աշխարհ սովորական, ոնց որ տիրոջը չընդունած թեկուզ, բայց այդ աշխարհը նորից այդ հնարավորություններ ուներ, բայց հիմա արդեն չունի։ Համենայն դեպս տեսնում ենք նույնը, եւ ինչ է կատարվում, ովքեր կփրկվեն, որ ներկայացնում է Սուրբ Գիրքը, Նորից Աստված իր տապանն է, ոնց որ ասած, իր այն փրկվողների համար իր այդ տապանը պատրաստել, այդպես խորհրդով ասեմ։ Այս անգամ այդ տապանը իր որդին է, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, այդպես է գրվում, ասում Սուրբ Գիրքը։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այդ պատիժներից, այդ հարվածներից եւ այդ դատարստաններից պիտի փրկվեն, այո, այդ տապանի մեջ գտնվող մարդիկ։ Նրանք, ովքեր Քրիստոսին են ընդունել, Աստծո փրկության տապանը, հավիտենական փրկության տապանը Քրիստոսն է։ Եվ այս օրերի համար եւ ընդհանրապես մարդու համար առաջին գործը սա է, այդ տապանի մեջ գտնվի, որ փրկվի։ Ինչպես Նոյի ժամանակում հաստատ, եթե Նոյը, գիտեք, 100 տարվա մեջ այդ մեծ նավը կառուցեց, դա նավ էր, չէ՞ տապանը։ Մեծ նավը կառուցեց Աստծո գծագրով, Աստծո առաջնորդությամբ։ Նշանակում է նավագնացությունը զարգացած էր այդ ժամանակ, այնպես չի, որ Նոյ առաջի անգամ մի հատ նավ պատրաստեց։ Նշանակում է զարգացած էր։ Եվ երբ որ ջրհեղեղ եղել է, հաստատ շատեր իրանց նավերը իր մեջ իրանց գցեցին, որ այդ նավերով պրծնեն։ Բայց ոչ մի նավ չպրծա, բոլորը խորտակվեցին։ Մենակ Նոյի տապանը ջրերի վրա մնաց։ Այդ տապանը Աստծո ասած առաջնորդված ճանապարհը, որով պատրաստվեց միջոցը, այդ միջոցը փրկեց Նոյին եւ այդ ընտանիքին եւ այդ տապանում եղած բոլորին։ Այսօր էլ գուցե մարդիկ տապաններ կառուցում են իրանց համար, իրանց փրկության տապաններ, շատ կրոնները սովորաբար խոսում են, չէ՞, դատաստանից, դատապարտությունից, որոշ կրոններ մերժում են, բայց հիմնականում խոսում են դրա մասին եւ Իրանց համար կարելի ասել պատրաստում են տապաններ, այսինքն միջոցներ, որի միջոցով կարող են փրկվել այդ դատապարտություններից ու պատիժներից եւ Աստծո առաջին կանգնել, Աստծո հետ կապրել։ Բայց դրանք բոլորը անօգուտ են եւ անիմաստ միջոցներ են եւ դա, ասենց ասած, երբ որ Տերը դա տանի, այդ ոչինչ իրանց չի փրկելու, ոչ իրանց կրոնը, ոչ իրանց կրոնի ղեկավարները, ոչ իրանց, ասենց ասած, վարդապետություններն ու ճանապարհները չի փրկելու։ Սուրբ Գիրքը պարզ հստակ ներկայացնում է, Աստծո որդուն ունեցողը նա կյանք ունի, ով որ Աստծո որդուն չունի, կյանք չունի, կյանքսկի չէլ տեսե, բայց չէլ ունենա, հետագայում էլ չէլ ունենա, անհնարին է։ Եվ սա իրականություն է, ժողովուրդ ջան, որ Քրիստոսի առաջ երկրորդ գալուստով սա պիտի կատարվի։ Երկրորդ գալուստի վերջում էլ դու գիտեք ինչ է լինելու, որտեղ երկրորդ գալուստը դա մի պահ չի։ Մենք ասել ենք, էլի հիշեցնեմ ձեզ։ Շատերս, երբ որ լսում ենք երկրորդ գալուստ, մենակ այդ պահն ենք պատկերացնում, Տերը կգա, դատաստաններ երկրի վրա, իր ժողովրդին կվերցնի, այդ կազատի դատաստաններից մի փոքր ժողովրդ էլ կմնա երկրի վրա։ Չէ, Տիրոջ երկրորդ գալուստ
դա ժամանակա հատված է։ Դա կարելի ասել հազարավոր տարի է, 1000 տարուց ավել է։ Գիտեք է թխիա տենց։ Ոնց է, լավ, տիրոջ առաջի գալուս, դրանով ասեմ ավելի պարս կլնի։ Որ ասում ենք առաջի գալուս, մենակ են ծնվելու պահն ենք հասկանում։ Տեր եկավ, ծնվեց, 33 տարի համարյա երկրի վրա եղավ, գործեց, խաչվեց, չէ, հարություն առավ, համբարձվեց, երկինք մտավ։ Վերջ, մինչև այդ համբարձվելու պահը նրա առաջի գալուսն է։ Երկինք մտավ, վերջացավ, ինքը երկրի վրա, ասես ասած մարմնով չէ։ Թեպետ հոգով բնական Աստվածը մեր է դա։ Այս ամբողջ ժամանակահատվածը կոչվում է տիրոջ առաջի գալուս, տենց չի։ Նմանապես տիրոջ երկրորդ գալուսը դեռ չի գալու ու գնա։ Դեռ գալու է 1000 տարի ինչ անի թագավորի։ Այդ թագավորության վերջում էլ այս երկինք երկիր ամեն ինչ վերացնելու է, չէ՞, լինելու է արդեն հավիտենական դատաստանը եւ լինելու է նոր երկիր, նոր երկինք, այո։ Եվ այս է ուղղակի ժողովուրդ ջան, որպեսզի մենք նորից միատք մեր անձերը ոնց որ ասած քննենք, ինչու եմ սա ասում, որովհետև տեսնում ենք, ոչ թե որովհետև աշխարհը ապականվեց, ոչ հոգևոր աշխարհը, ասենց ասած Քրիստոսին մերժող աշխարհը ապականվեց, դրա համար եկավ հարված, այլ դրա հետ միասին ապականվեց ո՞ր ովքեր հոգևորները, Քրիստոսին ժամանակին ընդունած մարդիկ, երբ որ նրանք էլ ապականվեցին, այդ լույսն ու աղը գնաց, այն ժամանակ եկավ դատաստան։ Այսօր գիտեք ոնց է, ես ձեզ ասեմ, վտանգավոր վիճակ, այո, հենց հոգևորների համար էլ։ Այն անհավատ ինչ որտեղ մի քիչ ավելի, ասենց ասած, կարա սթափ ու զգաս նայ, որովհետև ինքը տենում է, որ ինքը մեղավոր կյանքով ապրեր, Հիսուսին չէլ ընդունում։ Եվ էլի, որ հանկարծ կարող է մի պահ ինքը խելքը գլուխ խավակի սթափանա, կարա դառնա դեպի Քրիստոս ապաշխարի, բայց լիքը հոգևորներ կան, որ իրենց համարում են հոգևոր են, քրիստոնյան են, քրիստոյան Քրիստոսին ընդունողն է, ընդունած մարդիկ են, ոչ էլ կարիք ունեն ապաշխարելու, բայց իրականության մեջ ունեն լիքը սուտ վարդապետություններ, սատանայից, դիվական, ներից, այդ գլխավոր տեղերից ներմուծված թեմաներ, վարդապետություններ, բայց սրանով է ինքը մտնում եկեղեցի։ Ոչ թե պիտի գա ինքը որպես մարդ նստի ու նրանք էլ ընկնեն սենց առաջ ասեն խոնարհվում ենք, երկրպագում ենք, այո, սրանով իրան նազանդեցնում է, որովհետև ընդ է որտեղ իր օրենքը դրեց, իր կամքը դրեց, իր թե ուզածը թելադրեց ու հնազանդվեցին, ընդեղ ինքը թագավորում է։ Երկրներ կան, իրանց ղեկավարը իրանց ազգից է, բայց այդ երկիրը չկա, գոյություն չունի այն առումով, որովհետև դրսից են ամբողջությամբ ղեկավարում, դրսի օրենքներ, դրսի ուզածը, դրսի կարգ ու կանոն, այս մարդը մենակ նրանց կանքն է նստած իրականացնել, չկա այդ պետությունը, թեկուզ սենց ասած ֆիկտիվ ձևով կա, նմանապես եկեղեցիներ տենց կան։ Եվ այս է, որ ժողովուրդ ջան, մենք պիտի, այո, քննենք, այսօր Հայաստանը մանավանդ վտանգված է, գիտեք խի, այսօրվա մեր վիճակը, երկրի վիճակը, ես ձեզ ասեմ, այսի եկեղեցու վիճակից եկող վիճակը, այս վստահ եմ ասում, եթե մի տեղ լիքը շատ մեծ լույս տվողներ լինեն, շատ լույս տվողներ լինեն, համ տվողներ լինեն, երկիրը սենց վիճակի մեջ չէր կարա գտնվի։ Նոյի ջրերը նկարագրելի սենց սկզբից նկարագրեց, լույս տվողները խավարեցին, չէ սենց խոբանով եմ ասում, համ տվողները համը կորցրեցին, հետո խոսում է աշխարհի մասին, այո, դրանից է գալիս։ Մի հետաքրքիր խորհուրդ է դրված Սուրբ Գրքում ստեղծագործության մեջ։ Աստված արեգակ ստեղծեց, լուսին ստեղծեց, երկուսն էլ լուսատու են։ Արեգակ ունի իր անձնական, իր սեփական լույսը, իրանից է լույսը ծնվում, չէ՞։ Լույսին իր սեփական լույսը չունի, ինքը վերցնում է և անդրադարձնում է երկրի վրա։ Բայց երկուսն էլ լուսատու են, եթե լուսինը լույս է տալիս, ահագին լույս է, գիշեր է, բայց այդ գիշերվա մեջ կարում ես կողմնորոշվես, տեսնես, ոնց որ ասես այդ թանձր խավար չէ էլի, որ անենց անի, որ քորեքորը լնես, ոչինչ չկարողանաս ու վնաս քաշես, չէ՞, այդպես է, այսինքն իր ահագին լույս է տալիս, նմանապես թեկուզ եկեղեցին իր անձնական լույսը չունի, իրանից չի լույսը, լույսը Հիսուսից է առնում, այդպես է, բայց ինքը լույս տվող է աշխարհին, լուսինի նման դեր է կատարում։ Բայց երբ որ ինքը կտրվեց Քրիստոսից, լույս չվերցրեց, չէլ կարա տա վայն աշխարհին, որ դու այսպես ասած դու լույս տվողն ես ու դու լույս չես տալիս, բա ով պիտի տա այդ աշխարհին, այդ աշխարհը թանձր խավարի մեջ կետա։ Հետո ես Հայաստանի մեջ այսօր ես ամենա ծանր վիճակներ ա ստեղծվել, ահավոր վիճակներ ա ստեղծվել,
Բայց լիքը հավատացյալներ կան, լիքը խելքից դուս։ Տոկոսով հաշվես, երի բնակցության եսիմ չեմ ասի լավ որ տոկոս, համենայնդպես ահագին տոկոս կկազմեն։ Բայց ի՞նչ է ասենց այս աշխարհի վիճակը, երկրի վիճակը։ Այդ ի՞նչ լույս տվողներ են, որ այդ լույսը այդ աշխարհի վրա չի ազդում, աշխարհը գնալով փչանում ապականվում է։ Ու դրա հետևանքով դատաստանու պատիժը գալիս։ Խիա տենց։ Այսինքն հասկանում ես, այդ հոգևոր դաշտը փչանում է, ապականվում է։ Ձևական, ֆիկտիվ, սենց կարող ասենք իրանց այդ պահվասկով, ընթացքով, թե երեմա, կարծես թե երեմա, թե Քրիստոսի եկեղեցին։ Բա լավ, խիա այդ հետևանքը տենց թողնում։ Խիա անես կթափի։ Ուրեմն խնդիր կա։ Դից է միշտ խնդիր առաջանում, դե աշխարհի մեջ չփնտրես, հոգևորների մեջ փնտրես։ Դրա համար էսա, որ այո, դրա համար եմ ասում, մենք քննենք մեզ, ասած արխային չնստենք։ Արդյոք այդ տապանի մեջ ենք, Քրիստոսի հետ ենք, ընդունել ենք Քրիստոսին, այս Քրիստոսն է ղեկավար մեր կյանքի, թագավորը մեր կյանքի։ Այս օրերի մեջ ինչ խնդիրներ ունենք, վեճեր ունենք, ապացելու բաներ ունենք, պետք է մի կողմ տնենք, Աստծուն հանձնենք, մենք պետք է մեր հոգևոր, ոնց ասած, կյանքով զբաղվենք, մենք պատրաստվենք պիտի Քրիստոսի գալուստին։ Մի փոքր պատերազմներ մարդիկ սարսափում էին, այդ սարսափի մեջ Աստծուն էին կպնում, կանչում էին, բայց ժամանակ ասում են, երկիր իր բանով փոխվելու է, գիտեք ինչ էր կատարվելու։ Նաեւ օրինակ է, մեկը բերում էր, ասում էր, երեխեն, որ ծնողի մոտ է լինում, որ մի վտանգ է տենում, մի շուն է, մի ես չգիտեմ ինչ, ասես կպնում է ծնողին, չէ՞, սենց փոքր երեխին, մտնում է ոտերի արանք, ասես կպնում է, այսինքն ինքը իր պաշտպանությունը ընդեղ է, էլի գտնում, գիտի, տեղից է իր պաշտպանությունը։ Անենց էլ ինչքան վտանգը մոտենում է, մենք մեր պաշտպանությունը տիրոջից պետք է տեսնենք ու մենք պետք է կպնենք տիրոջը, մեկանանք տիրոջը, պետք է գցենք ամեն բան, քննենք մեր կյանքը, ամեն սխալը, ամեն բանը մի կողմ թողնենք։ Տեր օրհնի մեզ։ Դրանով մենք մեր համար կապահովենք Քրիստոսի մեջ մնալով մեր փրկությունը, որովհետև Քրիստոսն է մեր այդ ամեն բաներից պահողը և փրկողը, և անգամ Աստծո դատաստաններից ու պատիժներից։ Տերը, տիրոջ մեջ ես, ազատ ես, տիրոջ մեջ ես, ընդհանուր հետ կհարված ես։ Նաև դրանով ողորմություն կգտնեն նրանք, ովքեր, ասենք, մեր հետ շփվում են, մեր հետ հաղորդակցում են, մեր տունը, մեր ընտանիքները, մեր հարազատները լույս են տենալու, համ են տենալու, ազդվելու են։ Տերը օրհնի մեզ։ Մենք այո, պատասխանատու ժամանակների մեջ ենք ապրում, և պատասխանատու տեղում էլ կանգնած ենք։ Տեսեք, որ ձեր լույսը իրոք լույս տա, և համտակ դուք ձեր շրջապատին։ Իսկ դա մենակ մի ձևով է, Քրիստոսի կամքի համեմատ ապրելով, Քրիստոսի մեջ գտնվելով, Քրիստոսի հետ մեկացած կյանքով ապրելով, ոչ թե դու քոն ունենաս, Քրիստոսը իրան ունենա։ Դու քո կամքը, դու քո ուզածը, դու քո կյանքը, բայց գիտես, Քրիստոսն էլ էսա ուզում, գիտես, բայց դրա մեջ չես, զգուշանանք, Տեր օրհնի մեզ, աղոթք անենք։